երկրի ղեկավարը հանդիպման կմիանա մեզ, հանդիպմանը, պատեկանում, մի աշխատանքային հանդիպումը, բայց քանի որ ապահովում ենք ֆորումը, սկսենք նիստը, միանա մեզ, ուրեմն առաջարկությունները հրատարակությունից ելնելով ևս 7 հարց ներառել օրակարգում, եթե անհրաժեշտություն կլինի, կարող ենք հիմա ներկայացնենք, եթե ոչ, կարող ենք ընդգրկենք օրակարգը, քվեարկության ժամանակ ցանկալի հարցերին քվեարկենք, ընդգրկենք։ Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզի Ապարան համայնքի ավագանու առաջին նստաշրջանի 25 թվականի ապրիլի 18-ի երկրորդ նիստի օրակարգը հաստատելու մասին։ Ղեկավարվելով, հիմք ընդունելով Ապարան համայնքի ղեկավարի առաջարկությունը և ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 14-րդ և 62-րդ հոդվածներով Ապարան համայնքի ավագանու հաստատմանն է ներկայացնում նիստի օրակարգը։ Օրակարգը ունենք հարցեր։ Եթե չունենք հարցեր, խնդրում եմ քվեարկեք օրակարգը հաստատելու մասին, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չկա, շնորհակալություն։ Օրակարգի հաջորդ հարցը կզեկուցեմ ես, Ապարան համայնքի ղեկավարի հաղորդումը համայնքի 25 թվականի բյուջեի առաջին եռամսյակի կատարման մասին։ Տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 38-րդ հոդվածի առաջին մասի համապատասխան Ապարան համայնքի հաստատմանն է ներկայացնում առաջին եռամսյակի հաշվետվությունը։ Ի գիտություն ընդունել Ապարան համայնքի ղեկավարի հաղորդումը համայնքի 25 թվականի բյուջեի առաջին եռամսյակի կատարման վերաբերյալ։ Համաձայն հավելվածի, հավելվածը կցված է, խնդրում եմ, եթե կան հարցեր, ես ջոկը պատասխանեմ, կան հարցեր, խնդրում եմ նայեք, հա։ Հիմնականում հավելվածում նշված են ծախսերը և կատարված տոկոսային հարաբերություններով մեզ տրված և գումարները և ծախսերը, որտեղ նշված են նաև հողի հարկի, գույքահարկի հավաքաբերման տոկոսները, պետության կողմից ստացված դոտացիաները և համապատասխան կատարված ծախսերը։ Մինչև ավագանու ծանոթանալը, ուրեմն, մեր համայնքի վարչական կազմի ղեկավարներին ուղղակի խնդրանք նորից, որովհետև մենք ունենք տոկոսային հարաբերություններ, որ այս պահին ցածր են, խնդրում եմ քիչ ակտիվացնել մեր սեփական եկամուտների հավաքագրումը, որպեսզի մեր կատարողականները ավելի արդյունավետ ու ճիշտ լինեն համապատասխան ըստ եռամսյակի պլանների։ Մեր վարձակալությունն է շատ, վարձակալության հավաքագրումն է շատ ցածր, հարգելի վարչական ղեկավարներ։ Հա, կան, մանավանդ, հա, բան չասեցի, ուղղակի մեր աշխատանքները առաջին վերջի եռամսյակին է, դրանից չկան, ես ամենից Ուրեմն բնակարանային շինարարությունը դա հոդվածի անվանումն է ձևի, այսինքն բոլոր կապիտալ շինարարությունները, որը կատարվում է մեր համայնքում, իր վճարումները հատկացվում են բնակարանային շինարարություն այդ հոդվածին։ Այսինքն այս պահին մենք ունենք մի քանի տեղ, որտեղ կատարվում են շինարարական աշխատանքներ։ Ես ուզում եմ Վարդուհի վարչական ղեկավարը տեղա։ Ձեր գյուղապետարանի տարածքը սկսել են աշխատանքները։ Չէ, եկել են երկու անգամ, բրիգադ են բերել, իսկ երկուշաբթի ինձ թվում է հաստատել են։ Ուրեմն մենք վարչական մենք օրինակ ունենք ինչի համար է դա, օրինակ Արագածի և Գիլամանի գյուղապետարանները անցած տարի վերանորոգվել է կայքի, զորագրողի, որտեղ նաև եղել են պարտքային մնացորդներ, որ տեղափոխվել է հաջորդ տարի, 25 թվական, մարդկանց վճարումներ է կատարվել, դրանք ներառվել են, այսինքն այս տարվա մեր բյուջեի ծախսերի մեջ։ Այս տարի շինարարություն ունենք էլի նույն հոդվածից, նաև Վարդավանը սկսել են ձեր շինարարությունը։ Այսօր գալիս են բաժանում։ Այսօր մենք գրեթե բոլոր գյուղական վայրերում ունենք այս պահին, որ մոտ, եթե չեն սկսել, մոտ օրեր սկսել են։ Մենք ունենք Շողակում խոհանոցի շինարարություն կապիտալ է, որ այս բաները պետք է սկսեն։ Շենամասը այս Շողակի զալը խոհանոց չունի, որ այս տարի պետք է դրել սկսեն։ Ակնայում ունենք Կարապետյան ջան, վարչական զբոսայգի, Շարժանի բարեկարգում մոտ օրերս իրանք իրեն արդեն եկել են, երեկ իրանք մի հատ էլ Աբանանում են փորձում արել, այդ կազմակերպությունը, որ արդեն ասել է մի քանի օրվա մեջ արդեն մի բրիգադ էլ մտնի։ Հա, մեզ էլ ասել է, որ եթե մոտ օրերս, եթե շաբաթվա մեջ ընկնում, ձեր սարքավորումները տեղափոխել, որպեսզի մենք աշխատանքները երկուշաբթի վերսկսենք։ Այս հարցը ուղղակի սենց բան դառավ, որ մենք երկար աշխատանքներ ենք ներկայացնում, Հարթավանում բացի շինարարական աշխատանք ունենք նաև ջրամբարի պատնեշի կառուցումը, որ արդեն շինարարական Շենամարզում ունենք արվեստ մշակույթի դահլիճի շինարարություն, թանգարան և գյուղապետարանի շենքի շինարարություն։ Մենք այս տարի բավականին մեծ շինարարական աշխատանք ունենք, ծածկաշենում ունենք մեծ դահլիճի վերանորոգում։ Ունենք հարցեր։ Միգավանում դե վերջացնենք գյուղապետարանի շինարարությունը, գյուղապետարանում Միգավանում ունենք մշակույթի զալ ունենք, որը վերանորոգվել է, բայց ունենք դեռ կիսատ լրացուցիչ աշխատանքներ, սանահանգույցի կառուցում, հետո ինչ կա այնտեղ, ջերմոցում, չէ՞ ոնց որ։ Ջերմոցում, խոհանոց, ջրի խոհանոց, ու ասեմ, որ բոլոր գյուղապետարաններում, գյուղապետարանում չի, բոլոր գյուղերում արդեն պատվիրվել է բոլոր նոր գույքեր, հանդիսությունների զալերը որտեղ ունեն, և նոր սպաս։ Դրանք պատվիրվել են մեր վարչական ղեկավարների պահանջները։ Ունենք ուրիշ հարցեր։ Եթե չունենք, խնդրում եմ համայնքի ղեկավարի առաջի եռամսյակի հաշվետվությունը ընդունել է գիտությունը։ Խնդրեք հրաժարվել։ Ովքեր են կողմ, դեմ դրական չկա, շնորհակալություն։ Օրակարգի հաջորդ հարցը կզեկուցի Գորավանը։ տեղական տուրքերի վճարների մասին մեր որոշակի փոփոխություններ ենք առաջարկում, այդ փոփոխությունները մենք առանձին ընդունել ենք, նախարարը խոսքը վերաբերում է էլեկտրահաղորդակցման գծերի և գազապարների կառուցման համար շինարարությունների համատարածան տուրքի վճարի դրույքաչափերի սահմանմանը, մենք սահմանել ենք դրույքաչափերը նախաշվային արժեքներին համապատասխան, բայց գիտեք, որ հիմա շինարարությունները դրանք կենտրոնացվել են, օրային եղանակով են անցկացվում, էլեկտրոնային եղանակով են անցկացվում, իսկ կենտրոնից պահանջում են կոնկրետ գումարներ, կոնկրետ դրույքաչափեր, տոկոսային հարաբերությունները անում են, հիմա որոշումների առաջարկում փոփոխություն երկարացված չափով ձեր մի շաբաթ առաջ հավաքական անդամները ուղարկել են, դրույքաչափեր են, սահմանել մինչև 500 մետր կառուցման համար 500-ից 1200, և 1200 բարձր գծերի կառուցման համար նշված դրույքաչափեր։ Եվ 30 կիլովատի, և 10 կիլովատի դեպքում, և 14 կիլովատի, և միացած գծերի կառուցման համար, ինչպես և գազապարների կառուցման և մամուտային գծերի կառուցումների համար։ Իսկ այլ Մի հարց, պարոն Աբրահամ։ Սրանք միավորների ածելն են, չէ՞։ Ոչ։ Գրված է, մինչև 500 գիծ կառուցելու համար 14 կիլովատի դեպքում կարող եք հարյուրը։ Միավորի մինչև 500 մետր է։ Որտեղ է, Գծամետրի համար չի, ոչ թե փոփոխություն չէ։ Բան է, Բոլոր շինարարությունների Սրա համար հանված է կառավարության որոշումից էլեկտրոցանցի տեղական արտադրող գոյություն, որ կարգավորում է բոլոր սակավները։ Այդ բաները, հզորությունները հանված է դրանցից։ Իրական հզորությունների մասին չի խոսքը, այս վերջին դեպքը ավելա։ Այդտեղ որ գրում ենք, ուրիշ բան է դառնում, նույն էլի հոսանքի, հա, նույն հոսանքի հետ կապված, ուրիշ բան է դառնում։ Չէ, չէ, Այնպես ավել է։ Ունենք հարցեր ձեր։ Բայց հիմա իհարկե կողքերեն Առանձնատների համար գազի, գազատարների կառուցումը։ Առանձնատների համար միանգամայն գումար է սահմանված, քանի մետր ուզում ես կառուցի, քանի 30 Մինչև 500 Իսկ այդ կազմակերպությունները կազմակերպությունները։ Իսկ 500 ինչքան լինում է, մինչև 500 մետր 200,000։ Մինչև 500 մետր 200,000։ Հիչում էլ լինի 200,000, 500,000։ Այո, այո, շինության համար։ Սրա ամբողջ բանը իմաստն է կայանում նրանից, երբ որ հոսանքի գծեր կառուցեց և գազատարներ կառուցեց Մարսելյանը, դրա շրջակայքի և սպասարկման բաները արդեն դառնում ոչ մշակ օգտագործում։ Սպասարկման տարածք։ Սպասարկման տարածքներ է պահանջում, դրա համար համայնքային գյուղերից կորուստ տալու, որ ես համար մասնավոր փոխհատուցում ենք մենք պահանջում։ Սա է ամբողջ իմաստը։ Այսինքն վճարում է 500 մետրից։ Չէ, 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 Մինչև 5 տարի, ուզում ա 1 մետր, ուզում ա 100 մետր, մինչև 5 տարի։ Այս առանձնատների համար Մենք այն ժամանակ լրիվ ամբողջ մասն չէր Ունենք ուրիշ հարց, հա, եթե նախարարը բան բնակիչ է վճարի, շատ։ Մի հատ չի սահմանում։ Տեղական տուրքի սահմանը օրենքով, տեսակների դրքաչափերը օրենքով է սահմանում, վերաբերյալ այս սահմանների շարունակման տեղավորում։ Իսկ վճարների մասին 8-րդ հոդվածը պահանջում է երկրորդ կետով, որ վճարների տեսակները օրենքով սահմանված տեղական տուրքերի վճարների մասին օրենքով 8-րդ կետը ասում է, որ համայնքի ավագանին իրավունք ունի լրացուցիչ տեղական վճարներ սահմանելու և համայնքի ֆինանսական հնարավորությունները ընդարձակելու նպատակով և մենք նկատում ենք, որ բավականին շատ դրումներ կան արդեն և նախագծեր են ներկայացվում այս թույլտվությունները ստանալու համար, համայնքը այս առնչությամբ օգտագործի ֆինանսական կարողությունները զարգացնելու նպատակով։ Սա ստեղծել ամբողջ մտադրությամբ բնակչությունն է, անվանականությունները, որ շատ պայմանական գումարներ ա սահմանված։ Քանի մետր ուզում ես սանտիմետր քաշ, 15 հազար դրամ ա սահմանված, ոնց որ սիմվոլիկ գումար ունի։ Մենք գիտենք կառուցելու համար։ Իսկ գանձատների համար 30 հազար։ Ես հարցը հայտնեմ, հա, առաջարկությունները։ Ուրեմն երեք բոլորս տեղյակ ենք գազի հաշվետու գների մասին։ Եթե ինձ թվում է, դա իմ կարծիքն է, ես միանշանակ մեր բնակիչների դա քիչ ծախսանում։ Բայց եթե մեր բնակիչը մեկ միլիոն դրամ կարա վճարի Գազպրոմ Արմենիային, որ իրան 100 մետր գիծ քաշի, ինձ թվում է համայնքի բյուջե 30 հազար դրամ մեծ չի, դա ինչ ուրիշ տարբերակ չէ, միլիոնը չվճարի։ Տարբերակ չէ, հիմնականում գծերը տենց արած, որ սա մի 30 մետրի չափ։ 30 մետրը պտնում է մոտավորապես 150, 160 մետր։ Հիմա սա է նեղություն։ Ես ընդունում եմ, Այնքանով է նեղություն, որ մինչև հիմա չի եղել, հիմա առաջանում է։ Այս գումարները, կառուցապատումները, Հիմա այնտեղ որ հերթով չի ցուցում է։ Շատ գիտեք, Երկուսի համար էլ կոմունիկացիա է կազմում։ Մեկը ռուս անգամ, մյուսը գալ։ Շատ տարբերություն, երկու անգամ մեկ։ Էլի հողի միջով որ անցավ իրենց սպասարկման գոտի է պետք, իսկ լարի համար սպասարկման գոտի չի։ Չի ստացվել։ Դա ինչ վնասվել է դա մասին։ Բայց դե հողի չի լինում։ Հարգելի ավագանու անդամներ, ես խնդրում եմ, եթե կան հարցեր, հարցերը կոնկրետ տվեք։ Ինչն է սպասարկում, իհարկե սպասարկում է, եթե կան պատեն քանդումը, քարը պետք է սպասարկի դնել տեղը։ Ցանկացած աշխատանք սպասարկում է։ Եթե մենք ունենք կոնկրետ հարց, տանք հարց, եթե չունենք, առաջարկություն հնչել, ես ուզում եմ բարձրացնել այդ առաջարկությունը, առաջարկել է 30,000 դրամ իջեցնել, 15,000 դրամ։ Ունենք ուրիշ առաջարկություն։ Ընդունում ենք առաջարկությունը 15,000 դրամով և դնենք քվեարկության։ Ուրիշ հարցեր ունենք, խնդրում եմ քվեարկել։ Առանձնատների տների համար նախատեսած 30,000 իջեցնել 15,000 դրամ և գազը մատակարարման համար և դնել քվեարկության։ Խնդրում եմ քվեարկել, ովքեր են կողմ, դեմ, ձեռք չկա, շնորհակալություն։ Ներս իրականացան։ Օրակարգի հաջորդ հարցը Հարգելի ավագանի, ձեզ եմ ներկայացնում ապարատի արագածրագրության կենտրոնում շինարարի բժշկական ամբուլատորիա, ցուցակի բժշկական ամբուլատորիա ՀՈԱԿ-ների աշխատակիցների 2018 թվականի աշխատակիցների թվաքանակը, հաստատացուցակը և պաշտոնային ձևաչափերը հաստատելու մասին հարցը։ Համաձայն տեղական ինքնակառավարման մասին օրենքի 18 թվի 1-ի մասի 28, 39-րդ պահանջներով հիմն ընդունելով առաջարկության նախարարության 24 դրվեի 2014 թվականի պետության կողմից երաշխավորված անվճար և արտահերթ պայմաններով արտահիվանդանոցային բժշկական օգնության և սպասարկում իրականացնող աշխատողների աշխատանքի նվազագույն աշխատավարձի վերաբերյալ 17.91 հրամանը հաստատված ուղեցույցը, խնդրում եմ հաստատել Ապարան համայնքի Արագածի առողջության կենտրոն, Շենարանի և վիճակի ամբուլատորիաներ ՀՈԱԿ-ների 2005 թվականի հաստատացուցակները։ Ից հավելվածում ներկայացված է հաստիկացուցակները երեք ՀՈԱԿ-ների և աշխատավարձի դրույթաչափերը։ Ուզում եմ ասել, որ ամեն տարի այս ամսին առողջապահության նախարարության կողմից հաստատված հաշիվների համաձայն լրացուցիչ հաշվարկելով բնակչության թվաքանակը ամենալավ հաստատում են հաստիկացուցակները։ Ես Ճիշտ ասած, ես լավ չեմ հասկացել անգամ դրեք մի երկու հարց ունեմ։ Ուրեմն Արագածի բժշկական ամբուլատորիան, ճիշտ ասած, առաջի հայացքից ես տնօրեններին նայեցի, տնօրենի հաստիկային միավորը մեկ հաստիկային միավոր է, որի աշխատավարձը 260,000 դրամ է։ Շենավանի ամբուլատորիայի տնօրենի հաստիկը 0.5 միավոր է և Քուչակինը 0.62։ Ուզում եմ հասկանալ։ Չէ, հարցս ուրիշ է։ Հարցս ուրիշ է։ Ինչից է, որ, այսինքն տնօրենը կես դրույթով աշխատելու դեպքում օրվա կեսն անտեղ լինելու և կան աշխատողներ նույն ՀՈԱԿ-ներում, որտեղ հաշվական մեկ դրույթով աշխատում, չգիտեմ, բուժքույրը մեկ դրույթով աշխատում, ոնց հասկանանք, էլի, այսինքն տնօրենը այնտեղ օրվա կեսն է լինելու, բայց աշխատողները ամբողջ օրը ուզում եմ հասկանալ։ Դրույթաչափը հաստատվում է բնակչության թվաքանակով։ Տնօրենները որպես բժիշկներ, բժիշկները իրենց աշխատավարձը այդպես է վճարվում։ Ուզում եմ հասկանամ, եթե բժիշկները, այդ տնօրենները բժիշկներ են և աշխատում են մեկ այլ հաստիկի տակ են աշխատում, թե չէ։ Ես ասում որ Կոնկրետ Արագածինը եւ մենակ տնօրենը աշխատում, իսկ Շենավանում սակայն գարին աշխատում է եւ կես դրույթով տնօրեն եւ ընտանեկան բժիշկ։ Այդ է հարցը։ Տնօրենները երես էլ լրացուցիչ հաստիկում Հա, ընտանեկան բժիշկ որպես աշխատում։ Շենավանում Չասինը եւ որպես ընտանեկան բժիշկ աշխատավարձի չափը Կան ուրիշ հարցեր։ Ձևակերպում աշխատում։ Դնենք քվեարկության։ Խնդրում եմ հաստատել, ովքեր են կողմ, դեմ, դեմ, Հաջորդ հարցը զեկույցի կարգան մոտեցել։ Չեմ լսում ես։ Չեմ լսում, ես։ Քաղաքացի Հովիկ Ղևոնդի Ղևոնդյանի կնքված վարձակալության պայմանագիրը եւ տարածքեր մինչև 10 տարի, քանի որ իր պայմանագիրը կնքված է 15 տարով, վարձակալության մինչև 25 տարի է թույլատրվում։ Շատ բազմացած է։ Առաջարկում է ավելացնել 10 տարի։ Մինչև 30, մինչև 34 Եվս 10 տարով է ավելացել, Իր ժամկետը լրացել է, չէ՞։ Հունիսին ավարտանում։ Հա, նոր է, ասում է, 10 տարով անկա 35, բայց բայց 34։ Գալիս եմ ամեն դեպքում Նա ես ուզում եմ հարցնել նախ վարչական ղեկավարի և մեր ավագանու անդամների կարծիքը լսել։ Վարչական ղեկավարի կողմից էլ ունեմ եզրակացություն, որտեղ առաջարկությունից հարցները չեմ հարցրել։ Եթե այս ամեն ինչը քաղաքացին դիմում է գրել, վարչական ղեկավարը ներկայացրել է, ինչ է Վարչական ղեկավարը ներկայացրել է, հարկերը Իսկ նշածում է ո՞վ։ Հա, հա, նորմալ է։ Կան առաջարկություններ, արվել է։ Վարչական ղեկավար, պարոն վարչապետ, ունեն խնդիր։ Օքեյ, ժամկետի հարցը կարող է 25-ին ավելացնել, մինչև 2035 Քաղաքացու վարձակալության ժամկետը լրանում է 25 թվականի 6-րդ ամսին, և առաջարկությունը չլավարացել 30 տարով, նույն պայմաններով, նույն գնային առաջարկով ներկայացնել ձեր քննարկմանը։ Այս ցուցակը նոր վարձակալությունների մասին է, սա գործող վարձակալության մասին է։ Մեկ էլ մի հարց, վարձակալության չափը է։ Հա, նախորդ վարձակալության չափը։ Այսինքն համապատասխան սովորաբար մեր դրա։ ցածր միջին։ Ոչ, մակի էս 6000 մետր, հա։ Դա ոնց չկա, 6665 Ունենք ուրիշ հարց։ Իհարկե, կոնկրետ դե ձեռնկած կար, շնորհակալություն, հաջորդ հարցը 2-ի վարչություն։ Հարգելի ավազաններ, ձեզ ուղղման ենք ներկայացնում Աղվան համայնքի տարածական սահմանում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերի վարձակալության տրամադրել թույլտվություն տալու մասին։ Ձեզ ենք ներկայացնում 17 միավոր հողամասեր, 6 հեկտար, 6133,3։ Թվով 17 միավոր խնդրում նայել ցուցակին, ցուցակում ներառված է Աղալի, Վարդենուտ, Ապարան, Սարական, Գերեջատա բնակավայրերը, որոնց վերաբերյալ խիստ ներկայացված կազմակերպակալները գործի հետ վարչական տարածքի ղեկավարների կողմից առկա են դրություններ, տվյալ տարածքներ վարձակալության համար, կատարել է չափագրություն, վկայականները համատեղ ներկայացված են։ Գները դրված է համապատասխանաբար, համակարգի համաձայն, համաչափի համաձայն, միշտ մեր կողմից հաստատած գների համապատասխան չափ։ Ծաղկաշեն չկա։ Չէ, ծաղկաշենը, ծաղկաշենը գործ չունի։ Այսինքն, եթե ուզում ենք իմանանք որ տեղավորում է, այս կոդերով պիտի ստեղծել կոդով, ունդերի կոդով նայենք, Այո, տեղի կոդով, ունդերը սևացյակա լինում, ցուցակի։ Այսինքն, ապա չի որտեղ Այսինքն սա նախկին տերերն են, կամ նախկին նորից Այսինքն, մեկնարկային արժեքները ելնում է հեկտարը 25000-ից, հա, Շատ Ուրեմն հարգելի ապահովողներ, ձեր ներկայացված վարձակալության տրամադրող հողատարածքներ, վարչական ղեկավարները երևի բոլորը տեղյակ են, չէ՞, ձեր խնդիր չունեն, չէ՞, ձեր ներկայացած հողերն են, ձեր դրություններով։ Ժամկետները ներկայացված է ոնց որ ավագանին է հաստատել 10 տարի ժամկետով։ Ունենք հարցեր, թե ունենք ուրախություն։ Եթե ունենք հարցեր, խնդրում եմ քննարկեք, ովքեր են կողմ, դեմ, դեմոկրատ չկա, շնորհակալություն, Կտրտած հողերի մեջ տեղներին է Ուզում ա Ինչի մասին է խոսքը։ Էս Էդի վարձակալություն է։ Էդի Հա, վարձակալություն է։ Չի ձեր վարձ։ Չէ, չէ, Ասել լավ։ Հաջորդ հարցը։ Ապան համայնքի վարչական տարածքում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերի նպատակային գործառնական նշանակությունը փոփոխելուն ավանցում տալու մասին։ Ձեզ ենք ներկայացնում 27-21 միավոր հողամասեր, որոնք համադրելով Ապարան համայնքի գլխավոր հատակագծին և համապատասխանեցնելով գլխավոր հատակագծին, ձեզ ենք ներկայացնում նպատակային գործառնական նշանակությունները փոփոխելու հետագա օգտագործման համար և մեկ միավոր Կայք գյուղում գտնվող հողամաս գործառնական նշանակություն փոխել բնակելի կառուցապատման հետագա մանկապարտեզի տարածքում գտնվող հողամասի հետ փոխանակելու համար։ Այդ տարածքում քաղաքացի սեփականություն հանդիսացող հողամասը քաղաքացի տվել է համաձայնություն փոխանակման համար և առաջարկում եմ սրա գործառնական նշանակություն բնակելի, որպեսզի հետագա կարողանան փոխանակել իրար հողամասը։ Հա, 973 տոկոսի է, և վկայական մոտեցում համաձայնություն տվել է։ Ունենք հարցեր, խնդրում եմ քվեարկեք, ովքեր են կողմ, դեմ, հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը, Ապան համայնքի սեփականություն հանդիսացող հողամասի աճող վաճառքի միջոցով որոշում տալու մասին, ձեզ են ներկայացնում 14 միավոր հողամասեր, ըստ ցուցակի սխեմաների նստած են, գներն էլ նայել, ուսումնասիրել գնահատական։ Իսկ ինչ էր Աճող կարգով հողամասերի տարածքի մասին։ 14 միավոր։ Օդակոնի 500 հա։ 300։ Իսկ կադաստրային արժեքը ինչքան է։ 70 դրամ։ 70։ Այո։ Հիմնական բնակավայրի հողերը դրված են համարյա կադաստրային արժեքով և մի բան էլ արել։ Ուրեմն, հարգելի ավագանու անդամներ, ես ուզում եմ ձեզ տեղյակ պահել, որ այս պահին մենք աճուրդները դադարեցված են, մենք աճուրդներ չենք հայտարարում, որտեղ կառավարության կողմից նման հրահանգ կա և ստեղծվում է նոր հանձնաժողով գները վերանայելու համար, ոնց ասում են, հանձնաժողով է ստեղծվում, բայց այս ամեն ինչը մենք հաստատում ենք և թույլատրելի աճուրդ հայտարարել, որ մենք ունենանք, ոնց որ ասած, պատրաստի գործեր, այլ հողաշինական գործեր և այլն, որ մենք միանգամից կարողանանք Այսինքն, այս տեղեկացումը կարող փոխել։ Չենք կարող փոխել, չգիտեմ ոնց կփոխեն։ Գները կարող են փոխել միայն օրենք փոխելու արդյունքում, ուրիշ ինչ, ուրիշ ձև Որոշում։ Կառավարության որոշում չէ, կառավարության նաև կադաստրի հողի արժեքն է։ Որ հանրը տվեցիք, Վահեն Բաղդասարյանին 70 դրամ, չէ՞, դա կադաստրային արժեքն է։ Հիմա Ավագանի 8 անգամ, 10 անգամ ավել բարձր գին ա դրել, էլի։ Այսինքն, այդ գինը միայն կարող փոխվի այն դեպքում, երբ որ կադաստրային արժեքը հողի դառնա 70 դրամից հողը 500 դրամ, Ավագանի նոր դրանից նորից ավելացնել։ Երբ որ նորմալ է, ինչ է, Կարող է, կարող է։ Այնտեղ կառավարության ժամանակ ասում, 70 դրամանոց հողը 11 Սա հեկտարային գին ենք հաստատում, է։ Այսինքն, էլի բարձրանալ է, ինքը այս բանը չի ավարտվում։ Ինքը աճում է ժամանակ, ես 500 բարձրանալ։ Հողային ներկայացուցիչ արգելքի տնտեսվարում մեր կոնկրետ մեր բնակավայրերը, որոնք լեռնային, բարձր լեռնային են, կազատեն արժեքի մինչև 50%-ը։ Իրականացնում են սահմանները, հողային օրենսգիրքը տենց ասում, կառավարության որոշումը ասում է տենց ասում։ Բայց մենք կադաստրային արժեքի համաձայն համարել ենք կամ բարձր։ Հարցեր ունեն զեկուցողը։ Գնանք վարդ։ Ընտրում եմ քվեարկի կողմեր կողմ, դեմ դեմոկրատ չէ, շնորհակալություն, հաջողություն։ Ապարան համայնքին։ Համայնքային սեփականություն հանդիսացող ձեր ամբողջ 73 հեկտար հողամաս ուղղակի վարչության օտարների տնտեսություն տալու մասին ձեզ ենք ներկայացնում Շողական գյուղի կամ բնակավայրում 4.2 հասցեին գտնվող 0.73 հեկտար համայնքային սեփականություն հանդիսացող ուղղակի վաճառքով օտարել Մաթեոս Մանուկի Ոստանյանին, նրա սեփականություն հանդիսացող 02 077 00 04 0004 կադաստրային ծածկագրով հարակից հողամաս հիմնադրամի նպատակով և կադաստրային արժեքը առաջարկում է հողամաս կադաստրային արժեքով 1.1, 2.36 ամբողջ Նմանեցված է։ Իսկ իր սեփական հողը ինչքան է։ Սեփական հողը մոտավորապես 2000 հնարավոր։ Պարոն Բաղդասարյան, ունե՞ք այս հողի հետ կապված։ Չէ, նորմալ է։ Ունեմ վարչական քաղաքի ղեկավարի դիրքորոշումը, ունեմ դիմումը քաղաքացու կողմից, Իսկ ընդլայնելու նպատակով որ որոշակի կողմից չկա, որ իր իսկ նա որպես է կարող։ Ասում եմ հողամասից ոչ ավել։ Ինչ։ Հողամասից ոչ ավել։ Իր հողամասից ոչ ավել։ Ասում մի հատ իր հողամասից շատ կա։ Իսկ եթե բանը գտնվում է 550 որոշման չափորոշիչը, 550 որոշման չափորոշիչները դրանցից որից է մեկը։ Խոսացեք, որ սա լսենք, էլի Ծրագիրը տեսված է, եթե բացի ծրագիրը, ծրագիրը տեսված է։ Այժմ ես կարող եմ պենսիա, չէ՞, ճանապարհին։ Սև իր սեփական հողամասն։ Կարմիր գծի կողմ Այս 336 դրամը ինչ տարածության արժեքն է։ Ես մի հատ առաջարկություն ունեմ, քանի որ մենք անցած նիստին էլ 350 դրամով դրեցինք բոլոր գյուղերի հողերը, այստեղ ընդամենը 13 դրամ 4 լումա է ավելանում։ Առաջարկում եմ դրենք Կառավարության բանը ուղղակի վաճառքները ընդլայնման դեպքում, այսինքն կառուցեն արժեքով։ Ավազանին իրավունք չունի, եթե ավելացնում։ Չէ։ Ուղղակի վաճառքի դեպքում ավազանին իրավունք ունի գին փոխելու, թե չունի։ Չէ։ Գինը բարձրացնելու ենթադրենք, ոչ թե իջեցնելու։ Ուղիղ վաճառքի դեպքում Այո։ ոչ, կադաստրային արժեքով։ Օրենք այդ բաներ չեն, չի, որովհետև միայն արտոնությունները Ուղղակի այս դեպքում մի հատ Ուղիղ վաճառքում մի հատ էլ արտոնություն։ Բայց միայն հարց է, ուղղակի հիշեմ, բայ։ Ջո, բերեք, բերեք խոսենք։ Մենք այդ 350 դրամով, որ մենք անցած նիստին հաստատեցինք, եթե չեմ սխալվում, դրանք էլ ուղիղ վաճառքներ են։ Դրանք Կարապետյան բանը։ Ես Յուղ նշանակության։ Յուղ նշանակության։ Ոչ, ես չեմ ասում, որի պես ինչ է, ես ասում եմ ուղղակի վաճառքներ է, եկեք ես լավ հիշում եմ։ 200 են կարել, ուզում եք, Դա ուրիշ է, տեսեք, 132 մասը մենք ներկայացնում ենք վաճառքի եւ գին ենք հաստատում աճող վաճառքի համար։ Եվ քանի որ քաղաքացին փաստացի տիրապետում օգտագործում է, վարձակալել է հողամասը, առաջարկություն ենք ներկայացնում քաղաքացին, ուզում ես մեր կողմից հաստատված գնով ձեռք բերես։ Եթե ինքը հրաժարվի, Եթե հրաժարվում է, աճող վաճառքով դա չկարի։ Ոչ թե մենք ուղղակի վաճառքի դա գին ենք հաստատում, ուղղակի վաճառքով տանք, որ տարածքային ավելի հաստատում։ Մենք աճող վաճառքով Համաձայն եմ, ես ուզում եմ բոլորիս համար դա պարզ լինի, որտեղ վաղը մենք գնում ենք երկու հատ արել ենք այս բանով, մի հատ, ընդամենը ես ասում եմ 13 դրամ 4 լումա եմ ես առաջարկել, ասենք, եթե որևէ մեկը չկա, մի հատ էլ չենք անի, ուղղակի քաղաքացին թող տալիս համար պարզ է։ Որ նրանք էլ արտադրականից են, այո, 2000 են տալիս։ Եթե չունենք խնդիր, վարչական ղեկավարը ասում է ամեն ինչ նորմալ է, այս օրեր կապված։ Դուք գիտեք, այդ տարածքը երևի 60 տարվա հիվանդանոց է։ Այդ կներենք համ տախորես մաքրեց, համ տերիտորիալ մաքրով, երևի ես վայրեն ասել։ Ու դեռ դրա ասել մաքրեց կամ տերիտորիալ մաքրով, ամենատեղ որ չես անի տնապարերություն, դրա համար գնաց դրա չկա 100 տարվա զիբիլ է լցածել։ Երևի 60-70 անգամ նրանք զիբիլ է լցածել։ Նրանք որ ասել, նա հայացած գդացքի հող է, որ կարելի ասել դրա համար։ Մենք ձեր կարծիքը հաշվի ենք առնում ու դրական գնահատում ենք, պարոն Բաղդասարյան, բայց նստեք։ Բայց քանի որ խոսքը նորից աղբի մասին գնաց, նորից խնդրում ու հորդորում եմ բոլոր վարչական ղեկավարներին։ Վերջին այն 100 տարվա աղբը, որ մենք դա հող ուզեն առնեն, որ մաքրենք։ Մենք պետք է մաքրենք, որը հիմա այս պահին աղբի մաքրում են բոլոր վարչական ղեկավարները, հին ու թազա չենք անում, հին ու նոր չենք անում։ Մենք պետք է մաքուր պահենք բոլոր վարչական տարածքները մեր տան պես։ Ընդունում ենք դրական, պարոն Բաղդասարյան, ձեր ասածը, եթե հարցեր չկա, դնենք քվեարկության։ Խնդրում եմ քվեարկել, ովքեր են կողմ, դեմ, դեմ, չկա, շնորհակալություն։ Հաջորդ հարց։ Ապա համայնքի վարչական գյուղի վարչական տարածքում գտնվող Գրանտ սեփական հանդիսացող հողամասի նպատակային նշանակություն փոխելու մասին։ Դրանց որը դիմել է համայնքին իրեն պատկանող 1 հեկտար 2738 քառակուսի հողատարածքի նպատակային նշանակություն փոխելու ջերմոցային տնտեսությունը ընդլայնելու նպատակով, փաստացի ջերմոցային տնտեսություն ունի, հիմա հետևողը Եվ համաձայն հողային ռեսուրսի 7-րդ հոդվածի 15-րդ կետի իրավունք ունեն հողամասի նպատակային նշանակություն փոխելու և դա լավպես է ջերմոցային տնտեսության կառուցելու նպատակով։ Ես ողջունում եմ այս գաղափարը, քանի որ մեր համայնքում լրացուցիչ աշխատատեղեր է ստեղծվում, զարգանում է մեր համայնքը և մեր համայնքում նոր ենթակառուցվածքներ են աճում։ Ունենք հարցեր։ Խնդրում եմ քվեարկել, ովքեր են կողմ, դեմ, դեմ, չկա, շնորհակալություն, հաջորդ հարցը։ Ապա համայնքի Հուսաջուր գյուղի վարչական տարածքում գտնվող Արմեն Արտյոմ Գրիգորյան սեփականություն հանդիսացող հողամասի նպատակային նշանակությունը փոխելու մասին, Լուսաջուր գյուղի վարչական տարածքում գտնվող Արմեն Արտյոմ Գրիգորյան սեփականություն հանդիսացող 02 01 033 0056 կադաստրային ծածկագրով 0.05 հեկտար գյուղատնտեսական նշանակության վարելավայրի նպատակային նշանակությունը փոխել և դարձնել արդյունաբերության, միջդեպ օգտագործման և այլ արտադրական նպատակային նշանակության գյուղատնտեսական արտադրական գործառնական նշանակության։ Ընդունելի գիտություն, որ արտադրական տարածքում կառուցվելու է առանձնաշենք։ Իսկ այդ ճամփ, գլխավոր ճամփի է, Չէ։ Սա գտնվում է Այսինքն չի խնդրի։ Մեր ապարատ դեպի Սարարան, դա դեպի վրա է։ Սարարան չէ, Սարարան չէ, Այսինքն Սարարան գալուց ձախ դեպի վրա նկատում ես մենք Չէ, ճանապարհից մոտավորապես։ Ուրեմն ճիշտ է, մի հատ հարց եմ ուզում, ճիշտ է, վարչական տարածքով ցուցադրումն է, ունեն խնդիր։ Չէ։ Համոզարկել։ Չէ, չէ։ Եվ քանի որ ինքը մոտ է Սարալանջ գյուղին, Սարալանջ, ես կուզենամ այդ հարցումը, եթե տենց համընկնող տարածքներ լինեն, կարծիք հարցնել վարչական, Սարալանջի վարչական չի առնչվում Ապարան տարածքում։ Անաստաշեն Սարգսյանի կողմից խնդիր առաջացել։ Եթե չունես Չէ, բանի է։ Նշման իհարկե, գրենք գող, Արդյունաբերական օբյեկտների հողամաս, որը գտնվում է Ապարան քաղաքի քաղաքում և գլխավոր արտադրություն նշված տարածքում փոխված է որպես բնակիչ կառուցապատման, ուզում է բնակիչ չդարձնել։ Այս որ մասն է։ Սա գտնվում է նախկին մանկապարտեզի տարածքը, որ կար, Մկրտչյան Աշոտենց շենը որ կար, գեներալ Աշոտենց տան կողքը, դեպի մանկապարտեզ։ Այդ տարածքն է գնում մոտ ոչ մոտ 878 քառակուսի հողամասը։ Մկրտչյան Աշոտի աղբյուրն։ Հա, այլն սան հետևն է։ Սա հետևի, որը նախկին մանկապարտեզի տարածքի հողամասից է անցել, արել է։ Հիմա այդ հողամասի տարածքը արտադրական է, բայց գլխավոր արտադրությունը փոխված է որպես բնակելի տարածք։ Ունեք հարցեր։ Չէ, չէ։ Այսինքն իհարկե կողքեր են կողմ, մենք դրական Հաջորդ հարցը, Ապարան համայնքի սեփականություն հանդիսացող Երևանի գյուղվարչական տարածքում գտնվող քաղաքացի Բաքու Գինաբեկ Հովհաննիսյանի կողմից վարձակալված հողամասի վարձակալության իրավունքը փոխանցելու համաձայնություն տալու մասին։ Քաղաքացին դիմել է համայնք և ուզում է համաձայնություն իրեն պատկանող երկու միավոր հողամասերի վարձակալության իրավունքը պատկանող հողամասերի վարձակալության իրավունքը այլ անձի փոխանցելու մասին։ Ես ուզում եմ հարցնել, նույն պայմանով, նույն ձևով մենք եթե տանք, դա պայմանագրով ոչ մի փոփոխություն չպիտի կատարվի, ամեն փոխվի։ Այսինքն փոխվում է վարձակալի անունը, ընդամենը անունը։ Մենք ունենք խնդիր, պարոն Գրիգորյան։ Չէ, որովհետև խնդիր չկա։ Ձեր կարծիքը դրական է։ Պարոն Մանուկյան, բայց դրա համար Ժամկետի փոփոխությունը չի լինի, ինքը չի հրաժարվում, որ հրաժարվում չի հրաժարվում։ իրարով, դա իրավունք տաց դիմում ա գրել, ներկայացնել է։ Իհարկե, Պարոն Գրիգորյան, այս իհարկե կարող ոչ մեկս այս բանը Ո՞րն ա տալի, գյուղի բնակիչը։ Գյուղի բնակիչը։ Սևան 16 տարի հողագործ։ Եթե չունեք հարցեր, ոչ երկարացի, գնանք իրադրության, խնդրում իհարկե կոնկրետ կողմ, դեմ, դեմ, մեկ դեմ, ձեռնպահ չկա։ Շնորհակալություն, հաջորդ հարցը։ Ապա համայնքի սեփական Պետրոսյան Ցուցագրի վարչական տարածքում գտնվող մնացական Գրիգոր Եղիազարի կողմից վարձակալած հողամասը օտարների գյուղի թաղամաս է։ Քաղաքացի գնել է համայնք։ Իրեն ուխտի կողմից վարձակալած հողամասի նպատակային նշանակություն և գնալ ազգական կառուցապատման կողմնացում ծավալելու համար դիմել է միջգերատեսչական հանձնաժողով որպես համայնքային հողամաս, փոխվել է արդեն նպատակային նշանակություն, տրվել է վերջնագիր որոշում։ Հիմա ձեզ են ներկայացնում հողամասը ուղղակի վաճառքով օտարելու, եթե կհրաժարվի արժութային կարգով օտարելու։ Գին հաստատենք, որպեսզի օտարվի արժութային կարգով։ Եթե ու առաջարկություն են անելու հաստատում, եթե կընդունի առաջարկությունը, ցանկանում նրանք ուղղակի վաճառքով օտարելու։ Պարոն Զաքարյան, դուք որպես վարչական ղեկավար ունեք Ուզես սպասի։ Չէ։ Ունեք խնդիր։ Հիմա մենք պետք է գին հաստատենք, հա։ Իսկ տարածքային արժեքը 510 Չէ, Ո՞ր մասում է։ Սա Որպես ավտովայր վարձակալության 513 դրամը ավելացնենք 550 դրամ։ Արտասային արժեքը 550 դրամ եմ առաջարկում և խնդրում եմ դրեք քվեարկության։ Պատասխանային արժեքը սրա ճիշտ է։ 20 դրամը չի բանում։ Հրաժարվելու դերը դեպքում արժեքը դրվի աճում վրա աճի։ Եթե կհրաժարվի դա առնելու, արդեն Ունենք հարց։ Խնդրում եմ քվեարկել, ովքեր են կողմ, Դեմ, ձեռնպահ չկա, շնորհակալություն, հաջորդ հարցը։ Ապան համայնքի Ապան քաղաքի վարչական տարածքում գտնվող Ալեքսանդր Համբարձումի Հակոբյանի անվամբ պաշտպանված ավտոտնակի հողամասի վերականգնելու և ավտոտնակի կանոնադրված հողամասնապատակային գործառնականություն փոխելու նավակցու տալու մասին Հակոբյան Ալեքսանդրը ունի 2009 թվականի ավտոտնակի, սակայն հողամասը արտադրության առմամբ աշխատել է որպես պատմամշակութային հողամաս։ Երբ մեր կողմից գլխավոր արտադրություն մշակման ժամանակ հողամասի նպատակային նշանակությունը փոխվել է որպես բնակելի կառուցողական։ Հիմա ձեզ եմ առաջարկում հողամասի հիմքերը վերականգնելու և ավտոտնակը վերագրանցելու համար փոխենք հողամասի նպատակային նշանակությունը և գործառնական նշանակությունը, որպեսզի կարողանանք հիմքերը վերականգնել։ Այսինքն ներկայացնեմ որն Նույն երկար տարիներ, հա, կառուցված իրա տարածքն է, Հիմա էլ ուղղակի այդ հիմքերը Բայց ինձ բան է, քարտեզագրման ժամանակ սխալ է քարտեզագրման արդյունքում հողամասը դրել են պատմամշակութային։ Արդեն Արդեն ուղղված է, Կան հարցեր։ Խնդրում եմ իհարկե կողքերին, դեմ ձեռնպահ չկա, շնորհակալություն, առողջ։ Ապան համայնքի Գեղեցկություն գյուղի վարչական տարածքում գտնվող քաղաքացի Բրյուլ Ոսկանի Հակոբյանի սեփականություն հանդիսացող հողամասի 0.0974 հեկտար հողամասի նպատակային նշանակությունը և հողատեսքը փոխելու մասին։ Քաղաքացին դիմել է համայնք իրեն պատկանող 3130 քառակուսի մետր հողամասից 994 քառակուսի մետր հողամասի նպատակային նշանակությունը փոխելու և բնակելի տուն կառուցելու համար, ուղարկել են գերատեսչական հանձնաժողով, ստացել են դրական դիրքորոշում և ձեզ ենք ներկայացնում հողամասի նպատակային նշանակությունը փոխելու վերաբերյալ։ Մարդը իր սեփական հողատունը իհարկե, կողքերեն կողմ, դեմ ձեռնպահ չկա, հաջորդ հարցը։ Ապան համայնքի վարչական տարածքում պետական բյուջեի միջոցների հաշվին ավտոճանապարհի և ուղեանցի կառուցման շինարարության թույլտվության տեղական ծախսը զիջելու մասին։ Տարածքային կառավարման կողմից կառուցվում է Արտավանի շրջանցիկ ճանապարհը և Քուչակի ուղեանցը, և դրա վերաբերյալ համայնքի կողմից դիմել են թույլտվության, թույլտվության տրամադրելու համար պետք է գումար վճարել։ Հիմա ճանապարհը և օգտագործել է համայնքի համար, առաջարկում զիջել գումարը, տեղական տուրքը զիջեն, որպեսզի Ով է։ Տարածքային կառավարման նախարարությունը, բայց հիմա համայնքում մեծ աշխատանք է կատարվում, մենք ունենք նմանատիպ փորձ և առաջարկում ենք նախարարությունը։ Ամեն անգամ այս խոսակցությունը նախարարի պետք է դեպարտամենտը պետք է ունենալ, որպեսզի ինչ է, դե։ Հետո իրանք ոչ թե 100.000-ին ունեն, իրանք ոնց որ հոդվածային տես խնդիրներ ունեն ինչ-որ, դրան համար իրեն դիմում ներկայացնում։ Կաժենացա, որ ես դեպք է, այս 100.000-ը, ոնց որ մենք այդ ճանապարհը չունենք, էլի ոնց են, էս է խնդիրը։ Նա ինչ հարց է, նա զարմանում է, մարդիկ Ինձ թվում է խնդիր չկա, չէ՞։ Իհարկե, կողքերեն կողմ, դեմ ձեռնպահ չկա, շնորհակալություն, հաջորդ հարցը։ Այո, Ապան համայնքի Ապան քաղաքի վարչական տարածքում գտնվող Կամո Ասաфьի Հովհաննիսյան սեփականություն հանդիսացող հողամասի նպատակային նշանակություն փոխելու մասին քաղաքացին դիմել է համայնք, իրեն պատկանող 0202 026 027 816 քառակուսի մետր բնակավայրի նպատակաշենության բնակելի կազմակերպման հողամասը արդյունաբերության և տնտեսօգտագործման գյուղատնտեսական արտադրական օբյեկտների գործառնական նշանակություն փոխելու համար և առաջարկում է հողամասում կառուցել տնային կենդանիների համապատասխան կերերի արտադրամաս։ Կամ Դիմել է համայնք, ուզում է Թուրքի ճանապարհին է, Թուրքի ճանապարհին, սրանց հողամասը, Ասում եմ, քվեարկեք, եթե չունեք հարցեր, օգրենք կողմ, դեռ ձեռնպահ չկա, արկենք հարցեր։ Դե արտահերթ հարցերը ես ներկայացրել եմ, լավանություն հիմա կներկայացնենք, եթե դեմ լինենք, քվեարկենք, եթե կողմ լինենք։ Այո, ոնց է, հաջորդիվների մեջ է։ Այնտեղ ես հում ունեմ, մոտը տարածք կար, արտադրական տարածք կա, դիմել եմ, որպեսզի սեփականաշնորհեն։ Դե չափագրել եմ, բան արել եմ, նիստով դրած, ուղղակի ասի տեսնենք գինը, ինչ գինա։ Գինը, գինը ինչ Այդ չէ։ Ճիշտ եմ բացատրում, Համո։ Ուրեմն մի 35 տարի մշակել ա, ծառա դրել, օգտագործում ա, միտեղ ճիշտ չի լինի, կողքի նույն արտադրական հողը 800 դրամ կպած անել, 1000 դրամ։ 752 դրամ։ Իրան է 800 դրամ։ Կադաստրային արժեքը Ինչքան է։ 2400 Ես այդ ցանկանում եմ Բերեք, եթե մենք սենց նախադեպ ունեցել ենք ժողովուրդ, սա սարքին կտենց, որ վաղը իրանք չկան, էլի, Պետրոսյան ճիշտ է ասում, որ վաղը մենք պրոբլեմ չունենք, այդ բնակիչը ասի, ես ես այդ ունեմ, ես ունեցել եմ, հա։ Իրանք օգտագործում են սրանց հետ սենց վարձը, տենց ա։ Դե կարող հիմա էլ Էդ եմ ասում եմ, հիմա սարքենք 800, որտեղ միշտ այդ գնով են դրել։ Այո։ Այսօր սարքավորների մասն է։ Դե դա որ ընդհանուր է դուխորը Իսկ պակաս չի եղել դրանց։ Արգելի ավագանու առաջարկությունը եւս մեկ անգամ մեկ հարց քննարկելու եւ քվեարկելու 7 Այսինքն այս 2.5 միլիոնը դառնում է 2 միլիոն, էլի, հա, կողմից։ Ես այս բանը չեմ անում։ 1000 դրամով այդ հողամասը եւ բոլոր հողամասերը իջացնել 800 դրամ։ Երկու հատ հողա, մեկը Շենավանում է, մեկը Վարդենուտում, երկուսն էլ իջացնել 800 դրամ։ Մենք քվեարկության, քվեարկի կողքեր են կողմ, դեմ, Ապարան համայնքի 300 վարչական տարածքում գտնվող քաղաքացի Հովիկ Մինասեկի Հովհաննիսյանի կողմից վարձակալված հողամասի վարձակալության իրավունքը փոխհատուցելու համաձայն ստանալու մասին։ Մեր քաղաքացին դիմել է համայնք իրեն պատկանող վարձակալության 9876 քառակուսի մետր հողամասի վարձակալության իրավունքը օտարելու մասին։ Փոխանցելու մասին։ Վիկտորիա, Փոխանցել։ Մշակել։ Էլի նույն ձևի տարբերակով Արմեն Արմեն էլի ձևի Նույն պայմաններով ու ոչ մի բան չի Ես իրավունքը, վարձակալության իրավունքը նույն ժամկետով, նույն պայմաններով իրավունք չես, որ իրավունքը փոխանցել այլանդի։ Ենթավարձակալության դեպքում մեր վարձակալը չի փոխում, չէ, վարձակալը չի փոխում։ Իսկ այս դեպքում ինքը երևի Ես իմ իմ անունը կուսակալության մեջ է, կադաստրային կողմը, ու շարունակում է Պետրոսյան գորը նույն ժամկետով, ասենք Վիտալի է մնացել, Վիտալի քո անունը։ Համայնքի պատկանում։ Ես հարց ունեմ։ Եթե կարող ունենանք այս փոփոխությունը, փոխանցումները, մի հոգի ա փոխանցում, իմանամ։ Ես չգիտեմ ում ա փոխանցում։ Ապե ո՞ւմ մասին է խոսքը։ Գյուղի հետ Հողը մտնում է, վարձակալության նույն պայմանները մտնում է, մարդիկ, մի մարդ ա տիրապետելու։ Նույն գումարն է տալու։ Տիրապետողը, հասկացանք, տիրապետողը գյուղի բնակիչը թե ուրիշ մարդ է։ Հա, մեր գյուղի բնակիչը։ Ո՞վ ա, դա ասեմ մարդ ո՞վ ա։ Ո՞վ։ Էն մարդը։ Գագունն ա։ Անուն ազգանուն ունի։ Հա։ Հովհաննիսյան Գագուն Արամայից։ Ոչ է, Ես վարձակալական հողի այդ բանը Վարսենյան ինքնավորոշումների տակ։ Իրավունք չունես։ Ուզում եք, լսեք, Պետրոսյան, Պապյան Սերժին։ Ուզում եք ես հարցողականություն անեմ դուք։ Հա։ Ինչ է, որ Սարյանը պատվիրը բացը, մյուս ավականի նիստը։ Էլ գյուղացիները կանչեն ստեղ, իրանց ներկայացուցիչները, եկեք հողը ոչ մեզի պետք է, ոչ էլ ինչ-որ մի բան ուտեք։ Իրանց ներկայացուցիչները նա իրանց ասեն, չէ, ապա քաղաքացի իրավիճակ ստեղծել, համ մեր ավագ մշակների համար, համ էլ իրենց համար։ Համաձայն եք։ Համաձայն եմ, բայց ընդհանրապես չորրորդ բան, Այսինքն այս 4 կտորը ոնց են։ Ես ասեմ, Ալի հիմա չէ հաստատան, որ մի հոգի ալի, Նույն մարդը։ Մի հատ լավ, ումից մեկը։ Չի Նա իրար ճիշտ ասում է։ Որ ջան, դες ասում է, այ ճիշտ եմ ասում, մենք էլ չենք կարող ասել, մենք իր իրավունքը ունենք նոտարը, ուզում ավանում օգնում ենք, չէ՞։ Իսկ համայնքը իրավունք ունի վերցնելու, որ մինչև իր ժամանակը։ Անվանափոխությունը Չէ, Քեզ հիմա 1000 տարի դա արտադրում տալով և կազմում քո իրավունքը։ Դու այդ քո իրավունքն ես տալիս Ուրեմն լավ, սենց ենք անում, այս հարցը որ առաջարկից անում ենք դուք, Նադարոսյան ջան, հաջորդ ավակնիստին, այդ բնակիչները ներկայանում, իրավաբանը ներկայանում։ Իրավաբանը դու իրավաբանորեն ներկայացնում, որովհետև հիմա մեր ավագանիները կապ չունի, Դաշինքի ավագանը, թե քաղաքացիական պայմանագրի կուսակցության ավագանիներն, իրանք կարող են գյուղացու լավ բան անել, օգնել, բայց մեջը կարող է իրավական ռիսկեր են տենում, քիչ մտավախություն է, դրա համար իրավաբանորեն այդ ամենը ներկայացնել, մենք էլ անենք, ես մի ամիսից տվա ոչ մեկից ոչ մի օրականից անենք, մյուս բարձրաձայն է, որ 4-ը, հիմա Ահա, ոնց ուզում եմ, Արմեն Արամի Ղարիբյանի, Շահեն Աբրահամ Գրիգորյանի, մեկ էլ Բակուր Դունյաբեկի Հովհաննիսյան։ Սա է գյուղն, հա։ Այո։ 4 հատ է։ Ուրեմն առաջարկություն հնչել։ Բացի քաղաքացիական օրենսգրքի 629 բացը, ու կարդալ, որ իրավունք ունի երրորդ ցանկացած անձի Շատ լավ, իրավաբանը դա ներկայացնի, ոնց որ եկել է Բաքու, չէ, հիմնավորված նախագծել, հիմնավորված ներկայացնել, որը հաջորդ անգամ Որը հաջորդ անգամ, որ ամենը Չէ, ուզում եմ ասել, որ նախորդ եկել գնալու ինքն կարդալ, ես համոզվում եմ, որ քննարկումը ճիշտ լինի, ես հատուկ քաղաքացիական օրենսգրքի։ Всё, Եթե իհարկե մենք ունենանք հաջորդ օրակարգից արտահերթ ավագանու նիստ, ես անցնում Եվ վերջին հարցը, մի հատ բերենք, Համայնքի ավագանու 11 12-25 թվականի Հրապարակական արտադրական հանրային սեփականություն հանդիսացող Եղիվարի գյուղում գտնվող Արթուր Վազգեն Գևորգյանի կողմից վարձակալված հողամաս օտարին ցուցմունքություն տալու մասին իր 15 տա որոշումը չեղարկելու մասին։ Նորմատիվ իրավական ակտերի մասին 33 Եղարկել Ապան համայնքի ավագանու 11 02 25 թվականի 15 տա որոշումը։ Տեսեք, այս որոշման մեջ մեր կողմից տեխնիկական սխալ կար, կադաստրային ծածկագիրը ժողովամասի է։ Եվ խնդիր է առաջացել վարչական ակտը իրագործելու համար, իրավական ակտը։ Եվ դրա համար առաջարկում եմ չեղարկել այս որոշումը։ Հետագայում նոր փոփոխություն ճշտում կատարելուց հետո հողամասը անցած նիստով հողամասի վաճառքի որոշում ա կայացվել ավագանու կողմից, ուղղակի կադաստրային ծածկագիրը այլ հողի ծածկագիր է։ Այսինքն սխալ հողի վրա են այդ որոշումը կայացվել։ Հիմա առաջարկություն անում այդ որոշումը չեղարկել, ուղղում կատարել և հետագա ավագանու նիստին նորից առաջարկել վաճառքի, չէ՞, ոնց է։ Հա, հողամասը վարձակալության իրավունքով Ով է իրեն այդ կողմն է վարձակալության։ Այս պահին միայն վարձակալությունը տենց շարունակվել է, մինչև մենք ճիշտ որոշումը կայացնենք։ Ունենք խնդիր, հարցեր ունենք։ Խնդրում եմ քվեարկել, ովքեր են կողմ։ Դե դեռ չկա, հաջորդ հարցը։ Պարոն Նկարչյան, հաջորդ հարցը։ Դրոշը ես անիջան։ Ոչ չէ։ Հարգելի ավագանու, ձեզ եմ ներկայացնում Ապարան համայնքի 2025 թվականի տարեկան աշխատանքները, պլանավորվածներ և փոփոխություններ կատարելու մասին նախագիծը։ Ուրեմն մենք գրություն ենք ստացել որպես նախարարությունից և պահպանության և նկարչի անշարժ միջոցառումների և պատմական միջավայրի պահպանության օգտագործման օղակից և Աղբակյուրում ունենք կամուրջ, որը ներառված է պատմամշակութային հուշարձանների ցանկում և ընդգծման եզրին է, ու դա համայնքի համայնքն է, հա, ոնց որ ծախսերը վերականգնում դրված է համայնքի վրա։ Ուստի մենք ցանկանում ենք ներառել այդ տարեկան աշխատանքային պլանները, պլանում և միջոցներ հայթայթել։ Ո՞ւմ կամուրջն է, Մեր համայնքի իրականության ներքո Աղբակ գյուղում է, լուսանկարներով ներկայացնել մեզ ԵԿՄՍ նախարարությունից և մեր օղակից, որպեսզի մենք միջոցներ ձեռնարկենք։ Այ եթե մեր մերը Որովհետև մերը չի, ճիշտ չէ, մերը չի, մեր վարչական տարածքում է, բայց ճանապարհի վրա, մեր շրջանցիկ ճանապարհն է, որ մեր տիրապետության տակ չի, ճիշտ է, մեր վարչական տարածքում է, բայց մերը չի։ Եվ այդ կամուրջը քանդվել է հիմա, չգիտեմ ինչի։ Չէ, օրենքը, իմ օրենքով, այդ համայնքում գտնվող հուշարձանները և պահպանությունը դրված է համայնքի Իսկ պահպանություն և օգտագործում։ Հիմա այդ կամուրջը ինչ է, ներկայացրել։ Իրականում կա նմանատիպ կամուրջ, որ էս տարի քանդվեց, ասենք որ առաջ, էս սելապատանների ժամանակ, այդ կամուրջը ծառայել է միաժամանակ դաշնակցության ճանապարհներ էր, Ինչը որ ծառայել է ինքը որպես հուշարձան, հա։ Որ որպես Բանավոր ասել գրավոր չէ, գրավոր կա, Ինչ է։ Ինքը գրված է, ինձ ցանկով էր նշված է, թե որ ընկերությունն է եկեղեցուները իրավունք ունեն ու դրանց պահպանությունը սպասարկում է համայնքապետարանը։ Իսկ իրենք ո՞նց են սարքում, ոնց կա վերականգնում են, թե նոր պրոյեկտով են սարքում, նոր նախագիծ են խաղում սարքում։ Դա կարևոր բան է, հենց պատմամշակութային դրան է եկեղեցիների պատմությունը։ Ինձ փաստաթուղթ է ստացան, թե ո՞ր կառույցները Ես հիշում եմ, որ տեղյակ եմ հուշարձանների պահպանության կոմիտե, որտեղ կան բազմաթիվ աշխատողներ ու ստանում են բարձր աշխատավարձեր։ Դա այդ կոմիտեն ի՞նչն է բանում։ Եթե չունենք հարցեր, ունենք քննարկություն։ Ովքեր են կողմ։ Հաջորդ լրացուցիչ հարցը ներկայացնում Ապարան քաղաքում գտնվող Հայաստանի Հանրապետության սեփականություն հանդիսացող 0.33 795 հեկտար հողամասը նվիրաբերություն ընդունելու հավանություն տալու մասին նախագիծն է, սա վերագրվում է Ապարան քաղաքի Համբարձում Օսմանյանի անվան 3-րդ հիմնական դպրոցի տարածքով շրջանցի ճանապարհ կառուցելու մասին, որը որ մենք ամբողջը սուբվենցիա կառուցել ենք, և պետք է հողամասը էս աշխատանքությունների, որպեսզի կարողանանք ճանապարհ կառուցել։ Հիմա կառավարության որոշման դնելու համար մեզ հարկավոր է հողակալու համաձայնությունը, որ մենք պատրաստ ենք այդ ճանապարհը տեսնել և վերադառնալ։ Ուրեմն Արագածոտնի մարզի Ապարան համայնքի Ապարան քաղաքի Համբարձում Օսկանյանի անվան 3-րդ հիմնական դպրոցի տարածքում շրջանցի ճանապարհ կառուցելու նպատակով ղեկավարվելով օրենքի 77 հոդվածի առաջին մասի 5-րդ կետի պահանջներով Ապարան համայնքի ավագանու որոշում է հավանություն տալ Հայաստանի Հանրապետության կողմից Ապարան քաղաքի վարչական կոմիտեի երկրորդ դասախոսի մեկի մեկ հասցեին գտնվող 0.3 հեկտար հողամասի հողամասը Ապարան համայնքի նվիրաբերությամբ փոխանցելու մասին։ Ընդունել ի գիտություն, որ վրա կառուցվող կառուցվելու ասֆալտապատ ճանապարհներ և բարեզարդումներ։ Հարցեր ունենք։ Չարամասնիկ ճանապարհը չդառնալու անելու դարձրել խնդիր, հիմա մեր պետությունը դա նվեր է տալիս համայնքին, որպեսզի սա ճանապարհը Իմացաք որ դա Սևակ։ Երկրորդ դպրոցի ճանապարհը, երկրորդ դպրոցը, որտեղ այսօր այս եկես, մենք ճանապարհը, երկրորդ դպրոցը գիտես։ Կարամ սա ցույց տամ։ Կամուրջը որտեղ։ Դե, կամուրջը որտեղ։ Հիմա մենք մոստը սարքել ենք, ճանապարհը դպրոցում է։ Դպրոցը ուզում ենք, որ բերենք միացնենք։ Անկոչ շրջանցի ճանապարհը ես այսօր։ Եվ միաժամանակ մենք ներկայացրել ենք, որ դպրոցի դպրոց տանող ճանապարհը ևս համայնքը ասֆալտ, քանի որ մեր ճանապարհը չի, Եվ վերջի հարցը խնդրում եմ լսեն հայ կոնցեպտը ներկայացնել, սա շատ կարևոր բազմաչարչար հայտնի։ Որոշման ներկայացնում պրոյեկտի տնտեսությունից 36 ազգագրով պայմանագրի չկատարված մասի որակավորման և պայմանագրի անապահովման ընդհանուր 88 միլիոն 815 հազար դրամ գումարը դատական հայցով բռնագանձելու պետական տուրքը արկածնելու մասին որոշման նախագիծ։ Ուրեմն մենք Արագածում արտեզոն շինարարություն ենք անում, այս պրոյեկտ ինտերինվեստիցիոն շինարարական կազմակերպությունն է, որը 2024 թվականի սեպտեմբերի 17-ից զրկել է շինարարական լիցենզիաներից ու չկարեցավ շարունակել շինարարությունը։ Պայմանագիրը միակողմանիորեն լուծարել ենք, ամբողջ այդ պրոցեսը իրական առավել գնացել է, անգամ իրանց կողմից չի բողոքարկվել։ Մարտի 17-ին պայմանագիրը միակողմանիորեն լուծարել է, 30-օրյա ժամկետի պետք է բողոքարկվեին, չեն բողոքարկվել։ Բացի այս որակավորման ապահովումները 10 միլիոն 500 հազար դրամը բանկային երաշխիքում են, որը արդեն կազմել է։ Այս մնացածի մասով պետք է գցենք դատարան, դատական հայցով փորձենք Միայն ապահովել։ մենք արագ տեմպով նորից նոր շինարարի մրցույթ հայտարարենք։ Հիմա քանի որ պետական գումարը մեծ է, 100 միլիոնի կարգի գումարը, եւ հայկոմը մենք եթե դատարանով այդ 100 միլիոնը գանձենք, այսինքն պետական դատարանի տուրք պետք է համայնքը վճարի դրա համար, որը Դա պետական մասի օրենքով է 3%-ն է գումարը, որը կազմում է 1 միլիոն 964 3 միլիոնի չափով համայնքը պետք է գումար վճարի, որպեսզի մտնի հայցով այդ 100 միլիոնը բռնագանձելու համար։ Դրա համար համայնքի Հանրապետությունը մենք իրավունք ունենք մենք կարող ենք ասում, մենք երկու շաբթի, երեք շաբթի որ շաբաթ երկու շաբթի, երեք շաբթի նոր նոր Հիմա իրենց Բայց Չէ, խոսակցություն չի, քանի որ գրականությունները երբ որ ուզել եմ աշխատել, քանի ուղղակի քանի անգամ պատասխան ստացել։ Անցի Երկրորդ հարցը ֆինանսական բաժնում, որ փոփոխություն էր կատարում համապատասխան բյուջեի հատկացնելու այս գումարը հատկացնելու համար։ Դա իհարկե կոնկրետ որ դեմ եւ վերջի հարցը Օրը և ժամը առաջարկում եմ հաստատել 2024 մայիսի 20, 21, 22։ Մայիսի 20, 21, 22։ 15։ Շամանդրյան։ Հա, բայց հունիս ուզություն է հա։ 21, դրեք 21։ Օրի մասով, ժամի մասով, կեսօրից հետո։ Չեն կարող։ 3, 4, չեն կարող։ 5։ Նոր հաջորդ ավագանու նիստը մայիսի 21-ի ժամը 11-ին։ Կողմն քվեարկությունները։